Եվ եկել է ժամանակը, որպեսզի ես ասեմ ճշմարտությունը։ Սոսի դեմ այս արշավը կազմակերպել է գործարար Մամիկոն Գասպարյանը, որն էլ հովանավորում է Արտակ Կիզյանը։ Չէ, չէ, այս ամենը սուտ է։ Սուտ է, այդպիսի բան չկա, չէ, այդպիսի բան չի եղել։ Ինչու եմ ես այսօր պատմում ձեզ այս ճշմարտությունը։ Որովհետև Սոսը իր կյանքի ընթացքում այնքան հարվածներ է ստացել, այնքան դժվարություններ տեսել, բայց նա միևնույն է մնացել է ամուր կանգ։ Եվ եկել է ժամանակը, որպեսզի ես ասեմ ճշմարտությունը։ Սոսի դեմ այս արշավը կազմակերպել է գործարար Մամիկոն Գասպարյանը, որն էլ հովանավորում է Արտակ Կիզյանը։ Չէ, չէ, այս ամենը սուտ է։ Սուտ է, այդպիսի բան չկա, չէ, այդպիսի բան չի եղել։ Ինչու եմ ես այսօր պատմում ձեզ այս ճշմարտությունը։ Որովհետև Սոսը իր կյանքի ընթացքում այնքան հարվածներ է ստացել, այնքան դժվարություններ տեսել, բայց նա միևնույն է մնացել է ամուր կանգնած իր ոտքերի։